օրնաշուցի ան Տիգրան Աբราհամյանը պատիվունեմ խմբակցության падգամավորը Հանրապետական կուսակցությունից երբ որ հարց ուղաց Արշակ Կարապետյանի աշտոնանքության մասին պաշտոնական նախկին արդեն նախարարի եւ Պապիկյանի նշանակման այնտեղ քննարկվում էր կարակելու հրաման տալուչ տալու հարցը հա որովհետեւ ըստ տարածված տեսակետների ինչ որ հրահանգ Արշակ Կարապետյանը կամ չի կատարել ամբողջությամբ կամ մասամբ է կատարել։ Մի մասով վերաբերում էր, որ Արշակ Կարապետյանը պետք է այլ թվով դիրքեր զիջեր, ասես ասած, եւ քիչ է արվել, այսինքն երկու դիրք է հանձնվել ընդամենը 6-ի թե 7-ի փոխարեն, եւ երկրորդ վարկածը, որ Արշակ Կարապետյանը հրահանգեր տվել կրակելու Նիկոլ Փաշինյանը հակառակը, հրահանգի տվել չկրակելու տերյակի դե, կերպสรรությունների բոլոր նախքին պաշտպանության կամ ագրան նախարները որոնք ծառայել են այս սրիկային բոլոր նախքիները փորձում են մաքրվել երբ որ պաշտոնանկեն լինում ես շատ շատ զուշորեն եմ վերաբերում ցանկացած նախքինն է գն կամ պն նախարարի շուրջ հյուսվող հերոսապատումների Ե, որպես հերոսապատում չեմ ներկայացնում որովհետեւ ես զուգայռամ դստանամ արայվազյանը ասած, «ես ինչ եք անում, դուրս եկավ։ Զորիկը Մնացականյան ասած, Շուշին երբեք չի եղել բանակցությունների մեջ Նիկոլ Քոչարյանը»։ Երկուսն էլ իրենց ընտանեկան կենthանիներին մանտալով են հիմա զբաղված։ Ին հետեւում են ինչ է դեր ունեն, չեմ հերոսացում։ Այստեղ քանի որ կրակել չկրակելու հրահանգի մասին էլ ինչու եմ ասում, հեսա վերադառնալու են գերիների հետ կամած նրա հայտարարությանը, հա՞, թե նա ինչ ասած։ Հիմա ուզում եմ հասկանան, սա շատ սկզբունքային հարց է, չէ՞։ Մանավանդ ինքը ասում է, օրը չկրակելու հրամանը տալիս, նա պետական դավաճան է։ Տեսեք, անգամ այս ริกาյի գուսան դարձած պատվալազմին 44 օրյա եւ հիմա այլ նվագակցող Արծրուն Հովանեսյանը մի քանի օր առաջ միջև այդ դեպքերը ինչ որ մի արձազարուցում ասել էր որ երկու կողմերին հրահանկար չկրակելու չկրակելու հրաանգի մասին խոսելა անգամ Նիկոլ Փաշինյանի անձնական օկտագորցման այն տան ճանջը որը պետք է տզա այդ բաների ընթացքում քարոշճական գործողությունների ընթացքում ես նորից եմ կրկնում չեմ խորանում արշակ շրիշակ բանավեճի մեջ հա արշակը հետո ցուրիկը այդ եւ այլն սորենը շա արշակ շրիշակ թեմանից չի հետա քսկը։ Կաչ կրակելու հրաման ելելա, դա խոստովանել անգամ Նիկոլ Փաշինյանը այն ժամանակ ասելա որ 30%-ի համը պատերած չեմ անելու։ Ինչ ենք մենք խոսում։ Հիմա թե նախկին նախարարները այսպես կոչված ի՞նչ հերոսապատումներ են փորձելու սլիվներ անելով իրանք մաքրել այն փաստից, որ Նիկոլ Փաշինյանի դավադիր ծրագրիմի մասն են եղել, ինչ չի հետաքրքրում։ Ու ես չեմ պատրաստվում սպասարկել Դավիթ Տոնոյանից, միջև այն վերջին պաշտոնան ղեկաց ԱԳՆ կամ Բանանախարարների քարոզչական բանալի։ Այս այն դեպքը չի, որ Ռուսիաստած Ադինրաս նիեպրիստավիցե սեքսուալների նախարարություն, այս այդ դեպքը չի։ Այս այս ուրիշ դեպք է։ Իդեպ Ազգային ժողովի յելույթների մեջ, իջ երեք վազագումների մեջ ավելի կարևոր բան կա, ոչ պակաս <cuted> կարևոր։ <cnea> <coughs> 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 Քանի որ այս սրիկան prawal տվել է, այսպես ասած։ Ամբողջ բանակցային գործընթացը ինչով մտածրել ես, պատերազմ, մարտարածրես, պատերազմը 44-ը, նա հիմա փորձում է, այն էլ շատ նենք քաղաքականություն բարո։ Ներ քաղաքականի մասով։ Չէ, ասումա, միջազգային հանրությունը բանակցային գործընթացի մեջ մեզ երբեք չի հաշկացել։ Դա չնայած ասում են ողնելեն։ আসما հələ չեմ ասում։ Հա, էտ էտ է երկր բլոկն, ասما հələ չեմ ասում։ Ադրբեջանը մեզ երբեք չի հաշկացել, ասما միջազգային հարությունը մեզ երբեք չի հաշկացել։ Հերթական անբարոյական սուտ, որովհետև երբոր դուք նայեք 2008-ից 18 թվական, Մինսկի խմբի համանախագահ գերկների Աննիսկի խմբի ամառնախագահա երկրների ղեկավարների իդեպ հայաստանից ադրբեջանի այս իշխանությունները ինչ օրը չնդատում են որ հայաստանի արտաքին քաղաքականության դիժկորոշումները արցախյան հարցի շուրջ mass-նավորապես մշտապես եղել են համահունչ սինխրոն Ա, համադրելի մինսկի խմբի համախակա երկրների հետ մասշտաբես դուք չեք գտնի 2008-ից 18, ել հերու չեմ գնում, երկուի 10-ն եմ ասում, հա մեն 10-ն եմ ասում։ Գետմեկ հայտարարություն Ֆրանսիայի, գետմեկ հայտարարություն ԱՄՆ-ի, գետմեկ հայտարարություն Ռուսաստանի ղեկավար գազմից ԱԳՆ կամ նախագահական վարչապետ, որտեղ ասվում է որ հայկական կողմի մտոչումները konstruktiv չենք։ Մենք չենք հաշկանում հայկական կողմի մտոչումները։ Մենք դատապարտում ենք հայկական կողմին, որ Թելն է, հա, թելվում է, որտեղ նրանք էլ ասում են նույնիսկ պատասխանատվության ենթարկվելու։ Այստեղ ելվում է ուրիշ տեղ։ Ինքս ասում եմ, հայսprawal եմ տուես բանակցները, բայց ես չեմ տվել, իջև էլ աշխարհը մեզ չի հասկանում։ Եթե որ Սերժը բանակցում է, մեկը Սերժին չին հասկանում։ Ոեփը Ռոբերտը բանակում է նա, որ կատարյալ եթե մենք պահանջատես չենք։ Բայց միսկի խուննի կատարյալ եթե։ Դա է ուրիշ հարցը։ Կատարյալ սուտը ասում, fix-exec-ը։ Դուք չեք գտնի նորից կրկնեմ, get1 բարձրաստիճան համանախագահ երկրի բարձրաստիճան գավառի ներկայով չի հայտարարություն, որտեղ որ հակասություն կգտնեք Հայաստանի եւ տվյալ երկրների գնահատականների մոտեցումների միջև։ Ինքը ի՞նչ էր ասում։ Ինքը ասում է, պատերազմը ես չեմ բերել, միջև էլ աշխարհը արդեն պատրաստ է այն, որ մենք պետք է պատերազմով բարտավեն։ Երկրորդ բանը, որ դուք հիշացեցիք, Տիկին Սարյանյան, որ ասում է, աշխարհը մեզանից հոգնել է, ստեղներս է քաշրը։ Պրիմիտիվ է այդքան Ղարաբաղյան դիմնաֆունցիա, ասես։ Ուրիշ բան է, պրիմիտիվ չի։ Նա դավաճան է, որովհետև դավաճան է։ Աշխարհը ականատես է մի քանի տասնյակ կոնֆլիկտների, հա՞։ Ղարաբաղը նման կոնֆլիկտ ոչ մի պետություն, ոչ մի ազգ իր շահը այդ կոնֆլիկտներում չի զիջում։ Աշխարը կարող է հոգնել ա տարբեր կոնֆլիկտներից։ Նախ այդ աշխարը ո՞վ է։ Պետո՞վ է այդ աշխարը։ Այդ աշխարում կան բազմաթիվ խախացողներ, բազմաթիվ դերակատարներ իրանց օրոյն շահերով։ Երկրորդը՝ «խի» պետք է հենց հայ ժողովուրդը դառնար են ամենալ մեծ սունակ էթնոզանգվածը Նիկոլ Փաշինյանի պատճառով որը իր ազգայինից զ իր ազգային շահը որը կոնֆլիկտի այսպես ասած մի մասն էլ պետքա զիճի ինչ աշխարը հոգնել ջանդամիս թե աշխարը չի հոգնել այդ աշխարը կիպրոսի պրոբլեմից չի հոգնել հույները թե թուրքերը զիճում են իրանց դի귿երը ինչ աշխարը հոգնելա ինչա միջերկրական ծովի արևելյան հատվածում կարա պատարյանս լինի նման մակերեսային աշխարհացքով հնարավոր է աշխարհը Արաբ-Իսրայելական հակամարտությունից աշխարհը պատկերացնում ենք ինչ կանա հոգնել։ Այստեղ չէ, արդեն այստեղ է։ Որևէ մեկը նահանջում է այ շահ հետ է տալի, Պաղեստինց Պաղեստինցիներ ասում են, «ծո աշխարհը հոգնելա գնանք», թե հռյաններն են ասում աշխարհը օկնելա գնանք։ Տանկ վերցնեն։ Բոսնիա եւ Հերցեգովինա։ Մեր օրոք հա Ղարաբաղի կոնֆլիկտը այդ միասին ծնված կոնֆլիկտն է նախքին Արասլավիա։ Արա մոտ կբրթեց կբ Դեյտոնյան համաձայնությունները համատեղ պետություն սերբերին կզծրին, ստիպեցին մցրին այդ ֆեդերացիայի մեջ հողազրկեցին եւ այլն։ Տեսնու՞մ եք ինչա կատարվում։ Բոսնիա եւ Հերցեգովինայի սերբական mass-ը, սերբական հանրապետությունը, որի նախագահի ազգանա ዶիցիկա, այդպես է, հայտարարում է, որ սեփական ռազմական ուժ զինված ուժեր աստեցում եւ ոստիկանություն։ Անքամ արևմուտքի կողմից կզծված Բոսնիա-Հերցեգովինայի սերբեր ասում են հոփ՝ տղեկ, սենց չի լինելու։ Մենք բանակը քանդում ենք, բանակի բյուջեն կործանում են։ Իսկ <Իսքես> քսան <առ> մերսունակը ասում աշխարը հոգնել է, դե պիտի սենց մի բան լիներ։ Այդ քրդերի աշխարը չի հոգնա, որոնք Իրանն ո՞ն պրոբլեմ է ստեղծում, Սիրիանն պրոբլեմ է ստեղծում, Թուրքիանն պրոբլեմ է ստեղծում, Իրաքին պրոբլեմ է ստեղծում։ Էլ չասեմ Բերլինի կենտրոնը, Բրանդենբուրգյան դ եթե ոչ մի մենք պետքա դառնայինք այս աշխարի երեսին միակ կներեք բարիս համար անողնաշար ինֆուզորիա ազգը, որ իր ազգային իղը պետի մորանալ ինչ աշխարը հոգնել, հա? Ատենց բան չկա։ Շոտլանդիա, որ Շոտլանդիա, հա? Խաղաղակի ու զարգացած իր ա, անկախության պայքարը, որ դարերի պատմություն ունի, ելի մեիդանը բեր, ասելա բրեքսիթից հետո ես էս երկու տարվա մեջ անելուեմ նորից անկախության հանրակըվը արդեն կարելի է աշխարհը չի հոգնե Շոտլանդիայից որ Շոտլանդիայի պատճառով համաեվրոպական պատերազմներ են հետո հայտարարեց լավ հիմա էս աշխարհը հավաճան դավաճան պրիմիտիվ ստախոս անբարոյական մարդ պետք է գալինի երկրի ղեկավարը որ նոման բանդու զգա ազգային ժողովի ամբիոնից ասի ու հələ մարսի չնայած սա այս բանը չի դե երևի